Colin Walker. What a woman, sir. Then a Danny. Ali tu istang tevon center chu. Da ferma chi rei, pis mer kevum egiptatsoreni dashterchen, verchat. Then lav ho yerekha ches. Lav, lesi. Chem uzum rei. Galis em kez vra, ke shorjantses, te chak bakhveng. Che haskatsa. Motetsa. Ezanis pertum chka rei. Vor gogh meng tekvu. Երևի աչ, չէ, ձախ Ուրեմն դեպի ձախ, ճիշտ հասկացա Այո, բայց ձախ թե աչ Չհասկացա, հիմա թեքվում ենք աչ թե ձախ Դու լրիվ ինձ խառնեցիր, չգիտեմ ինքդ որոշի Լավ, ռեյվ, թեքվում ենք աչ, դեպի աչ, դեպի աչ Այո, այո Նրանք ուղակի վարպետներ են Ինչ ասացիր? Այս ֆերմերները զրկվում են թռիչքի իրավունքից։ Այո, սեր, ամփույթ վերաբերմունք ռազմական գույքին, սեր։ Գլխարկս։ Լսում եմ։ Իսկ այդ երկուսին դու լիտլի մոտ գրասենյակ։ Երկու տարի ծառայությունից հետո դուք որոշեցիք, որ 45,000 դոլար աջակցությամբ ինքնաթիռը ձեր համար խաղալիք է։ Ոչ մի կերպ, ես ուղղակի զարգացում եի թռիչքը, սեր։ Իսկ անցած շաբաթ, որ մահվան օղակ էի ցուցադրում, դա ի՞նչ էր։ Թռիչքի կատարելագործում, դա ուսումնական թռիչք չէր, դա երեխայություն էր։ Ես անձամբ կարծում եմ, որ դա անպատասխանատվություն է։ Մայոր։ Այո, բայց Բոլորը գիտեն, որ այդպիսի թռիչք դուք եք կատարել առաջին անգամ։ Մի սրամտիր, տղա ջան։ Ոչ, սեր, ես դա ամենայն հարգանքով եմ ասում։ Բայց դա անխղճություն է, երբ ուղղակի ուզում ես աչքի ընկնել։ Ես ուզում էի ոքեշնչել տղաներին, սեր։ Դուք ինձ ոքեշնչել եք։ Հրամանատարի հիացմունքի արտահայտման համար ինչ որ արարքի նկատմամբ ֆրանսիական մի բար կա, կոչվում է օմաժ, սեր։ Ինչ էր։ Օմաժ, սեր։ Գլուխս ես հարթուկու։ Բայց շատ գեղեցիկ ձևով ես դա անում։ Շնորհակալ եմ։ Մակոլի, ես այդպեսին էի 15 տարի առաջ։ Մենք պետք է մի բան քննարկենք։ Նստիր։ Բրիտանացիները ընդունում են քեզ իրենց արծիվ ավիաջոկատ։ Վաղը կլինես Անգլիայում, եթե իհարկե ուզում ես։ Անգլիացի օտաչունները Հիտլերի դեմ պայքարի վերջին հույսն են։ Նրանց պետք է օգնել։ Այո, սեր, ես պատրաստ եմ։ Ես քեզ պետք է խրախուսեի հրաժարվել։ Սեր։ Վաղ թե ուշ պատերազմի մեջ կմտնենք, ուզենք թե չուզենք։ Եվ ես մեր օտաչունների կարիքը կունենամ։ Այնպես որ ես պետք է խնդրեմ քեզ մնալ։ Իսկ դուք ինչ կանեիք։ Անձամբ ես կգնայի։